ասածը եւ պարոն Թորոսյանի ասածը այլ կերպ հաշվապահորեն ասելով, կարելի է ասել, որ մենք թոշակները բարձրացնում ենք 10,800 դրամով եւ այդ 10,800 դրամը ուղղում ենք, որպեսզի ապահովենք այս համակարգի, այսինքն այդ ծառայությունների մատուցումը։ Եվս մի բան էի ուզում ասեի, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ գործառնությունները գրանցվելու են Արմետ համակարգում եւ օնլայն է ըստ էության ամեն ինչ տեղի ունենալու, կարծեմ այստեղ կարևոր լինի նաեւ լայվ, այսպես ասած, հասանելիություն ունենալ այդ տվյալներին, որպեսզի ֆինանսական հոսքերը նաև մեր բյուջետավորած այն ինչ որ մենք պլանավորում ենք, կարողանանք հընթացս տեսնել այդ ծախսերի ռիսկը կառավարելու նաև նպատակով, որպեսզի ասենք չանցնի 3 ամիս նոր մենք հաշիվները տեսնենք, այսինքն ընթացքում կարողանանք տեսնել, թե ինչպիսի ֆինանսական հետևանքներ ա գեներացվում։ Հիմա տենց չի նախագծվում։